հիմա ունի կառավարությունը որպես հեղինակ եւ պատգամավորների խումբ Իմ քայլը Բարգավաճ Հայաստան եւ Լուսավոր Հայաստան խմբակցություններից Նախագիծը կներկայացնի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար պարոն Պապիկյանը համեցեք Շնորհակալություն հարգելի նախագահող ազգային ժողովի հարգելի պատգամավորներ նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Բարգավաճ Հայաստան խմբակցությանը Լուսավոր Հայաստան խմբակցությանը իմ քայլը խմբակցությանը կառավարության հետ համահեղինակ դառնալու եւ այս կարեւոր նախագծի համահեղինակ դառնալու համար որովհետեւ այն էական փոփոխություն է բերելու տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների եւ որ ամենակարևորն է տեղական ժողովրդավարության զարգացման համար եւ տեղական ինքնակառավարման մարմինների այսպես ասած առավել քաղաքականացումը տանելու է նրան որ մեծանալու է պատասխանատվության դերը եւ քաղաքական կուսակցությունները որոնք ներկայացված կլինեն ավականիում իրենց նպաստը կբերեն համայնքի զարգացմանը որովհետև նախկինում ունեցած նախադեպը երբ երբեմն հավասարազոր քաղաքական ուժեր կամ քաղաքական ուժի ներկայացուցիչներ մրցակցում էին տեղական ինքնակառավարման մարմնի ղեկավարի ընտրություններում եւ չնչին ձայների տարբերությամբ երբեմն հաղթող էր ճանաչվում եւ ունենում էինք պարտվող պարտվողը շուրջ 5 տարի հնարավորություն չէր ունենում ներկայացված լինել Կոնը տեսականորեն այդպես է, եթե չունի առանձին ավականու թիմ, բայց նրա ունեցած քաղաքական պոտենցիալը, էլեկտորատը, այսպես ասած, հոդս էր ցնդում կամ տվյալ կոնսոլիդացիան, որ նա կարողացել էր ապահովել իր շուրջը, նպատակին չէր ծառայում։ Հիմա մենք փորձում ենք շտկում կատարել այստեղ եւ ունենալ ավելի ներկայացուցչական, ավելի ներկայացված տեղական ինքնակառավարման մարմին։ Հարգելի գործընկերներ, ձեզ ենք ներկայացնում Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կուսակցությունների մասին սահմանադրական օրենքում փոփոխություններ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքների տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի վերաբերյալ ես պիտի ներողություն խնդրեմ խոսել այսպես որովհետև թթվածնի հետ խնդիր կունենամ Ուրեմն նախագծի փաթեթով առաջարկում է Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքով սահմանել մինչև 4000 անդրող ունեցող համայնքներում տեղական ինքնակառավարման մարմինների մեծամասնական կարգով ընտրություններ այն է եթե համայնքում ընտրողների թիվը չի գերազանցում 4000-ը շարունակում է գործել ներկայումս գործող ընտրակարգ 4000 եւ ավելի ընտրող ունեցող եւ բազմաբնակավայր համայնքներում տեղական ինքնակառավարման մարմինների համամասնական ընտրություններ համայնքի ղեկավարի հերթական ընտրությունների քվեարկության օրը պետք է լինի կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից սահմանված օրերից լիազորությունների ժամկետի լրանալու օրվան առավել մոտ օրը փոփոխություններ են առաջարկում համայնքների ավականների անդամների թվականակին ընտրական գրավի չափին նախընտրական հիմնադրամների ձևավորման վերաբերյալ կարգավորումներում նույնպես առաջարկում են մանդատների ճաշմանը մասնակցելու համար անցողիկ շեմը կուսակցությունների համար սահմանել 4% գործող 6-ի փոխարեն սա նույնպես շատ կարևոր նախադեպ է եւ ներկայացուցչական ավելի մեծ պոտենցիալ է լինելու ավականիում իսկ կուսակցությունների դաշինքի համար 6% գործող 8-ի փոխարեն Եվ եթե կոմ քվյաթերթիկների ընդհանուր թվի եւ անճշտությունների թվի գումարի առնվազն 4-6% կոմ քվյարկած քվյաթերթիկներ ստացել են 3-ից պակաս կուսակցություն կուսակցությունների դաշինք, ապա մանդատների ճաշմանը մասնակցում են առավելագույն կոմ քվյարկած քվյաթերթիկներ ստացած 3 քաղաքական ուժեր, այսինքն կուսակցությունները կամ կուսակցությունների դաշինքները։ Առաջարկվում է անցումային եւ եզրափակիչ դրույթներում սահմանել
այն համայնքներում, որտեղ մինչև սույն օրենքի ուժի մեջ մտնելը համայնքի ղեկավարը եւ ավականին ընտրվել են մեծամասնական կարգով, եւ որոնց համար սույն օրենքով սահմանվում են ավականու համամասնական ընտրակարգով ընտրություններ, սույն օրենքն ուժի մեջ մտնելուց հետո, եթե լրանում է ավականու լիազորությունների ժամկետը կամ վաղաժամկետ դաթարում դաթարեցվում են ավականու լիազորությունները, իսկ համայնքի ղեկավարի լիազորությունների ժամկետը չի լրանում, մեծամասնական ընտրակարգով ընտրված համայնքի ղեկավարը շարունակում է պաշտոնավարել մինչև իր լիազորությունների ժամկետի ավարտը, որից հետո սույն օրենքով սահմանված կարգով արդեն իսկ ընտրված եւ ձեւավորված համայնքի ավականին իր կազմից ընտրում է համայնքի ղեկավար։ Սա այն կարևոր կետերից մեկն էր, որի շուրջ մենք երկար քննարկումներ ենք ունեցել, որովհետև հստակ էր, որ անցումը համամասնական ընտրակարգի կարևոր է, բայց ունենք որոշակի բարդ իրավիճակ, քանի որ կան դեպքեր, երբ ավականին եւ համայնքի ղեկավարը ընտրվել են տարբեր ժամկետներում, եւ այստեղ առաջանում էր որոշակի խնդիրներ։ Հիմա խնդիրը այս անցումային դրույթով կարգավորվում է, քանի որ այն թույլ է տալիս մեզ ընտրել ավականի, որը կգործի իր լիազորությունների ժամկետի մեջ մտնելուց անմիջապես հետո, եւ այն ղեկավարը, որ ընտրվել է մեծամասնական ընտրակարգով, կպաշտոնավարի մինչեւ իր լիազորությունների ավարտը, այնուհետեւ նրա լիազորությունների ավարտից անմիջապես հետո ավականին իր միջից կընտրի արդեն համայնքի ղեկավար եւ ուժի մեջ կմտնի ամբողջությամբ համամասնական ընտրակարգը։ Հաջորդը, եթե լրանում է համայնքի ղեկավարի լիազորությունների ժամկետը կամ վաղաժամկետ դաթարում են նրա լիազորությունները, իսկ ավականու լիազորությունների ժամկետը չի լրանում, համայնքի ղեկավարի ընտրություն չի նշանակվում, իսկ վերջինիս լիազորությունները իրականացնում է համայնքի ղեկավարի պաշտոնակատարը մինչև ավականու լիազորությունների ժամկետը լրանալը։ Սա էլ լուծում է հակառակ խնդրի, այսինքն եթե մենք ունենում ենք դեռևս գործող ավականի, բայց համայնքապետի լիազորությունները դադարեցվել են կամ տարբեր պատճառներով այլևս չի պաշտոնավարում, մենք այդ ժամանակ արդեն ունենում ենք նշանակովի ժամանակավոր պաշտոնակատար մինչև ավականու լիազորությունների ավարտը եւ համամասնական ընտրակարգով նոր ավականի եւ ավականու միջից արդեն համայնքապետ ընտրելու հնարավորություն։ Միաժամանակ անցումային եւ եզրափակիչ դրույթներում սահմանվում է, որ սույն օրենքի կարգավորումների համաձայն 4000 եւ ավելի ընտրողներ ունեցող համայնքներում մեկ անգամ համամասնական ընտրություններ անցկացնելուց հետո, անկախ այդ համայնքների ընտրողների թվականակի նվազեցման հանգամանքից, հաջորդ բոլոր ընտրություններն անցկացվելու են համամասնական ընտրակարգով։ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրքը առաջարկում է լրացնել 7-րդ բաժնով եւ սահմանել համայնքի ղեկավարի եւ Երևանի քաղաքապետի ընտրության անցկացման կարգը։ Առաջարկում է օրենսգրքից հանել մանդատների առնվազն 40% ստացած կուսակցության ընտրական բոնուսը։ Սա մեկ այլ շատ կարևոր կետ է, որին նախկինում անդրադարձել ենք, անդրադարձել են մեր բազմաթիվ գործընկերներ։ Գիտեք, բազմիցս քննադատվել է դեռևս երբ ունենք 3 համամասնական ընտրակարգով համայնքներ, այնտեղ տեղի ունեցած ընտրությունների, բոնուսային համակարգի, դրա արդարացիության շուրջ հակասությունների, եւ մենք եկել ենք քաղաքական որոշման ընդհանուր կոնսենսուսով բոլոր քաղաքական խորհրդարանական քաղաքական ուժերի հետ, որ մենք հրաժարվում ենք բոնուսային համակարգից եւ այսուհետ կունենանք այլ կարգ։ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի անցումային դրույթներում նախատեսվում է, որ 2023 թվականի հունվարի 1-ից տարածքային կառավարման նախարարությունն իր համացանցային կայքեջում վարելու է տեղական ինքնակառավարման մարմինների լիազորությունների ժամկետի վերաբերյալ շտեմարան։ Առաջարկում է կուսակցությունների մասին սահմանադրական օրենքի այն դրույթները, որոնք վերաբերում են Երևան, Գյումրի եւ Վանաձոր քաղաքների ավականների ընտրության ժամանակ կուսակցությունների կամ դաշինքների կողմից տեկնածուներ առաջադրելու իրավահարաբերություններին, տարածել համամասնական ընտրակարգով ընտրվող բոլոր համայնքների ավականների ընտրության դեպքերի վրա, այսինքն սրանք էլ այն կարգավորումներն են, որոնք տարածվում են բոլորի վրա։ Առաջարկում է լրացում կատարել գործող տեղական ինքնակառավարման մարմնի մասին օրենքի համայնքի ղեկավարի պաշտոնակատարը վերտարության 27-րդ հոդվածում, համանձային վերնշված լրացման առաջարկում է օրենքով սահմանել համայնքի ղեկավարի պաշտոնակատարը նշանակելու այն դեպքերը, երբ լրացել է համայնքի ղեկավարի պաշտոնավարման լիազորությունների ժամկետը, այն է, երբ մենք ունենք արդեն վերոնշյալ դեպքերը, համայնքի ղեկավարը նշանակվում է կամ մարզպետի կողմից, իսկ քաղաքապետերը նշանակում են վարչապետի կողմից։ Այսքանը, հարգելի գործընկերներ, կուզեմ նշել, որ մենք ստացել ենք եզրակացություն նաև պետաիրավական
հանձնաժողովի գործընկերների կողմից շուրջ 44 առաջարկություն նրանց կողմից, եթե չեմ սխալում 42-ը մեր կողմից ընդունվել են նրանց կողմից ներկայացրած առաջարկությունների եւ ընդհանուր առմամբ որևէ հակասություն որպես այդպիսի չկա։ Ուրախ կլինեմ պատասխանել ձեր հարցերին, շնորհակալ։ Շնորհակալություն, պարոն Պապիկյան, հարգելի գործընկերներ, հարցեր հիմնական զեկուցողին, խնդրեմ, պարոն Օսյան։ Շնորհակալություն, պարոն Պապիկյան, ես ենեմ շնորհակալ բոլոր այն մարդկանցից, ովքեր որ աշխատել են այս օրենքի նախագծի վրա, կարծում եմ, որ շատ կարևոր օրենքի նախագիծ է եւ ինչպես դուք նշեցիք, ավելի քաղաքական կդարձնի ընտրությունները։ Ես այսպիսի մի առաջարկ ունեմ, ըստ նախագծի հավասար ձայների դեպքում մի քանի ընտրություն չլինելու, հավասար ձայների դեպքում տարիքով ավակ թեկնածուին են առաջարկում, որպիսի համայնքի ղեկավար լինի։ Առաջարկս այսպիսին է, որպիսի տարիքային խտրականություն չդրվի, կարծում եմ արժի փոփոխություն անել եւ լինի այն մարդը, որի խմբակությունը ավելի շատ ձայներ է հավաքել։ Եթե դեմ չեք, կարող եմ գրավոր առաջարկ տալ։ Շատ լավ, ես կխնդրեմ գրավոր ներկայացրեք առաջարկը, մենք քննարկենք։ Շնորհակալ։ Շնորհակալություն, այլ հարցեր։ Կարանք ելույթների ժամանակ ներկայացնենք։ Պարոն Պապիկյան, իսկապես շատ կարևոր գործ արվել եւ շնորհակալության նախարարության այդ աշխատանքը ազգային ժողովի ճյուղային հանձնաժողովի հետ համատեղ առաջ տանելու համար։ Որքան էլ որ շատ գործ արվել, մի քանի առաջարկներ այդուհանդերձ ուզում եմ հնչեցնել այստեղ, միգուցե կքննարկենք, հետո բնականաբար գրավոր նույնպես կներկայացնեմ։ Առաջինը կապված է ուրեմն համայնքի ղեկավարի ընտրության կարգի հետ։ Գիտենք, որ այժմ գործում է եւ նախագիծը դրան չի անդրադարձել փակ կարգ, եւ ունենալով նաեւ օրինակ մեկ նախադեպ Վանաձոր քաղաքում, երբ որ այն հանգամանքը, թե ավականում ներկայացված խմբակցությունները ինչպես են քվեարկել, դարձավ բավական մեծ քաղաքական շահարկումների առիթ, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ նույն ազգային ժողովում, եթե նույն տրամաբանությամբ նայենք, վարչապետի ընտրությունը բաց իրականացում, հաշվի առնելով բազմաթիվ այլ սկզբունքներ, առաջարկում եմ եւ գրավոր ներկայացնելու դեպքում, այդ հիմնավորում կներկայացնեմ, առաջարկում դիտարկել բաց կարգով քաղաքապետին ընտրելու տարբերակը։ Բացի դրանից, քանի որ ավականի թվի հետ կապված որոշ փոփոխություններ են արվել, թե քանի հոգանոց ավականի պետք է լինի, ինչ կախված, թե որքան ընտրող ունի համայնքը, զուտ մաթեմատիկական հաշվարկը ցույց է տալիս, որ 21 անդամի եւ 33 անդամի միջև ընկած այդ կատեգորիաների մեջ կարելի ավելացնել եւս մեկը 25,000-ից մինչև 69,000 ընտրող ունեցողը, որը ավելի կմոտեցնի այդ մեկ ընտրողին, կամ ավելի ճիշտ մեկ ավականու անդամին X քանակով ընտրող ունենալու տրամաբանությունը, նորից հիմնավոր եւ հաշվարկներով դա կներկայացնեմ։ Կարելի է, եթե թույլ կտաք, արձագանք եմ, էլի։ Խոսքը վերաբերում է նրան, որ 25,000-ից ավելին 33 ավականից ավելին լինի, այսինքն 65-ի եւ 33-ի միջակայքում ունենանք նաեւ այլ թիվ, ճիշտ հասկացա։ 21-ի եւ 33-ի միջակայքում, այսինքն լինում է այսպես. Երևանը 65, Գյումրի Վանաձորը 33, այն խոշոր քաղաքները, որոնք Գյումրիից, Վանաձորից պակաս են, այսինքն 25,000-ից ավել են եւ կան մի քանի այդպիսի համայնքներ, չլինեն 27 տեսակ։ Հա, 27, հենց 27, այո։ Եւ այդ հաշվարկը մի քիչ, իհարկե մի չպետք է այնքան ծառայողության գնանք, որ շատ մարացնենք այդ կատեգորիաները, բայց այստեղ կշիռների առումով կարծում եմ մի քիչ ավելի այդ քաղաք, այդ չափի համայնքների նկատմամբ ավելի ազնիվ, մի քիչ ավելի մեծ թվով 27-ի փոխարեն, 21-ի փոխարեն 27 ավականի ունենալու հնարավորությունը։
Մնացածը ավելի շատ տեխնիկական բնույթի են, ես չեմ ցանկացնի ձեր ուշադրությունը, գրավոր կուղարկեմ առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում, եւ զուտ գաղափարի առումով միգուցե որ քննարկենք այդ սկզբունքը, որ նվազագույնը 3 կուսակցություն անցնում է անկախ արգելապատներից, կարևոր է մեծ համայնքների համար, բայց միգուցե կարող ենք փոքր համայնքների դեպքում քննարկել դրա նպատակարմարությունը 2 տեսակ, եթե առանց այդ էլ այնտեղ փոքր ավականութիվը եւ ընդդիմության ձայների արհեստական այսպես փոշիացման հնարավորություն կա, այսինքն առնվազն 2-ը արդեն այլ ընտրանք մեծ հաշվով ցույց է տալիս, եթե խոսքը 4-5-6000 ընտրող ունեցող համայնքի համար է, բայց սա հետագայում քննարկելու համար, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Դանիելյան, քանի որ մենք նաև աստիճանաբար մոտենում ենք ավելի մեծ ընտրական օրենսգրքի և կուսակցությունների մասին օրենքի փոփոխությունների փաթեթին, մենք կարող ենք այդ փոփոխությունները նաև դիտարկել ձեր ներկայացրած համատեքստում։ Խնդրեմ, պարոն Բագրատյան։ Շնորհակալություն, իսկապես մեծ աշխատանք է կատարված և այդ արդյունքում վստահ եմ, որ ավելի մենք քաղաքական պատասխանատվության ինստիտուտ ենք բարձրացնում սրանով։ Այս իմաստով միշտ հարց է առաջանում ընտրություններին մեր քաղաքացիների մասնակցության տոկոսը։ Ցավոք սրտի, ինչպես շատ երկրներում, Հայաստանում նույնպես մասնակցության տոկոսը միշտ չի, որ արդարացնում է նախատեսված մեր քաղաքացիների ողջ քվեարկության էությունը, հետևաբար հնարավոր է, որ մենք հետագայում քննարկենք եւ ինչի ոչ, նաեւ հատկապես թիմի հետ կապված այնպիսի մեխանիզմ, որ մասնակցությունը ոչ թե լինի պարտադիր, բայց առնվազն ցանկալի, այն իմաստով, որ եթե քաղաքացին մասնակց չի մասնակցում ընտրությանը, նաեւ չկարողանա օգտվել սոցիալական որոշ ծրագրերից։ Այսինքն, եթե ինքը իր պարտավորությունը պետության նկատմամբ չի կատարում, ինքը չի մասնակցում եւ չի ապահովում արդար արդյունավետ ընտրություն, նաև պետք է մտածի, որ իրավունք էլ չունի պահանջի, որ պետությունը իր նկատմամբ իր պարտավորությունները կատարի։ Այսինքն, այս ինստիտուտի վրա աշխատել, որպեսզի սահմանադրությանը հակառակ չլինի, որտեղ սահմանադրությամբ նշվում է, որ դա իրավունք է, մասնակցությունը, եւ սա չդիտարկենք որպես իրավունքի սահմանափակում, բայց քննարկենք, որ հնարավորություն լինի քաղաքացին մոտիվացնել մասնակցելու ընտրությանը, գտնել այդ մեխանիզմը, որովհետև հաճախ շահարկվում է ընտրության արդյունքները, որ մասնակցությունը ցածր է եղել, բնականաբար սա չի արտահայտում ողջ ժողովրդի կարծիքը։ Այս խնդիրները լուծելու համար կցանկանայի ձեր կարծիքը, պարոն Պապիկյան, լսել։ Շնորհակալություն։ Պարոն Բագրատյան, բնականաբար մեզ համար գերակա է քաղաքացու իրավունքը, ու քաղաքացու իրավունքի որևէ սահմանափակում մեր որևէ գործողությամբ կամ օրենսդրական նորմով չպետք է լինի, բայց միևնույն ժամանակ ուզում եմ հիշեցնել, որ մենք խնդիր ունենք նաև Հայաստանի Հանրապետության ընտրողների ցուցակները ամբողջությամբ իրական դարձնել Հայաստանում ապրող կամ Հայաստանի քաղաքացի լինելու ցանկություն ունեցող մարդկանց մեխանիզմ, իհարկե մեր դաշտում չէ, դրանով կզբաղվեն մասնագետները, բայց մի բան հստակ է, որ ոչ թե ընտրություններին մասնակցելու ցանկության պակաս կա, այլ հաճախ այդ քաղաքացիները, ովքեր այդ ցուցակներում կան, պարզապես մեր երկրում չեն, շատերը գուցե հրաժարվել են Հայաստանի քաղաքացիությունից ու ստացել են այլ քաղաքացիություն, ես չգիտեմ պատճառները, շատ են, ամեն դեպքում խնդիրը խորքային է եւ ավելի մանրամասն ու խորքային աշխատանքի խնդիր կա, ու այդ պարագայում ես կարծում եմ ձեր առաջադրած խնդիրը մեծապես լուծված կլինի, եւ մենք կտեսնենք մասնակցայնության ոչ թե 38-ից մինչև 51%, այլ կունենանք մինչև 80-90% մասնակցություն, որը իրական պատկերը կլինի, որովհետեւ իրական մարդիկ կգնան քվեարկության կամ իրական մարդիկ կօգտվեն նաեւ ընտրություն բոյկոտելու իրենց իրավունքից։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Այլ ելույթներ չկան, ելույթներ։ Հիմա ես առաջարկում եմ հարցը դրական եզրակացություն տալ օրենքի նախագծին և հարցը ներառել հիմնական նիստերի օրակարգ, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ չունենք։ Շնորհակալություն, պարոն Պապիկյան։
մենք չէ ստորը չէ։ Հաջորդ հարցը, ընկերությունների կողմից վճարվող բնապահպանական հարկի նպատակային օգտագործման մասին, օրենքում փոփոխություն և լրացում կատարելու մասին նախագիծն է, կներկայացնի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Տիկին Շուշանյանը, սա արդեն երկրորդ անգամ ենք լսում, երկրորդ ընթերցման հարցն է, Տիկին Շուշանյան, եթե լրացումներ կան, խնդրում եմ ուղղակի կենտրոնանանք լրացումների վրա, շնորհակալություն։ Հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, քանի որ ինչպես նշեց պարոն Կարապետյանը, երկրորդ ընթերցման ներկայացման համար զեկուցվում, մանրամասն չանդրադառնամ նախագծին, միայն հարցու պատասխանից հետո նշեմ, որ մենք լրացուցիչ քննարկումներ ունեցանք նաև շրջակա միջավայր նախարարության գործընկերների հետ, կապված ազդեցություն, վնասակար ազդեցություն կրող համայնքների հետ, և այստեղ առաջարկում ենք նաև լրացուցիչ հստակեցման համար ոչ միայն բաշխվածությունը սահմանել շրջակա միջավայր նախարարության կողմից, այլև համայնքների կամ բնակավայրերի ցանկի կազմումը և հետո նոր այդ բնակավայրերի միջև բաշխվածությունը, որպեսզի բոլոր խմբ բակցությունների կողմից հնչած այդ հարցը նույնպես ավելի հստակ լինի։ Ուստի երկրորդ պարբերության երրորդ նախադասությունը շահադրության մեջ առաջարկում եմ փոփոխություն անել վերջին նախադասությամբ և համայնքների կամ բնակավայրերի ցանկի կազմումը և ըստ համայնքների կամ բնակավայրերի մասնանումների բաշխման չափի հաշվարկում իրականացվում է շրջակա միջավայրի բնակավայրի լիազորմանի կողմից ՀՀ կառավարության կողմից համանված կարգով։ Այս առաջարկությունն է, որ առաջարկում ենք իրականացնել նախագծում մինչև երկրորդ ընթերցման ներկայացնելը։ Շնորհակալություն Տիկին Շանյան, հարցեր հիմնական զեկուցողին չկան, ելույթներ չունենք, առաջարկում եմ հաստատել, երկրորդ ընթերցմամբ և հարցը ներառել հիմնական նիստերի օրակարգում, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ չունենք։ Շնորհակալություն Տիկին Շուշանյան։ Հաջորդ հարցը, Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին նախագիծն է, նախագիծը ներկայացրել է տարածքային կառավարման նախարարությունը, խնդրեմ պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Սույն օրենքի ընդունումը պայմանավորված է Հայաստանի Հանրապետությունում ներդրումային գործունեության համար վարչահարական ընդացակարգերի պարզեցման անհրաժեշտությամբ։ Առաջարկվում է օրենսգրքի 7-րդ հոդվածի 3-րդ կետում սահմանված այն դեպքերը, երբ նպատակային նշանակությունը համարվում է փոխված, պարզեցված կարգով, բացակայում են այն դեպքերը, որոնք վերաբերում են սպանդանոցներին։ Առաջարկվում է պարզեցված ընթացակարգով փոփոխելու սպանդանոցի համար նախատեսված հողամասի նպատակային նշանակությունը։ Հաջորդ կետով առաջարկում ենք աճուրներ անցկացնելու մասով լրացուցիչ գործիքակազմեր ներգրավելու, հողը աճուրդով վաճառելու, մեկնարկային գինը վերանայելու, աճուրդի կազմակերպման և իրականացման առավել հստակ կարգորոշումներ, աճուրդային և մրցութային հանձնաժողովներ սահմանելու անհրաժեշտությամբ։ Ինչի արդյունքում կապահովի աճուրդով վաճառքի մեկնարկային գնի ստորին շեմի բարձրացումը, կադաստրային արժեքի 50% փոխարեն 100%, որի արդյունքում կավելանան համայնքի սեփական եկամուտները, կապահովի բաց դասական եղանակով աճուրդ կազմակերպելու և անցկացնելու հնարավորությունը, աճուրդին մասնակցելու ցանկություն ունեցող անձանց կտրվի հնարավորություն հստակ նախավճարը վճարելու, մասնավորապես տվյալ հողամասի մեկնարկային գնի 5% չափով և նրանց այդ կապակցությամբ կտրվի մասնակցի վկայական, կազմակերպչի կողմից հրապարակման ենթակա տեղեկություններում տեղ կգտնեն նաև նախավճարի և քայլի չափի մասին տեղեկությունները։ Ավականու ինստիտուտի դերի բարձրացնելու նպատակով մրցութային հանձնաժողովներ ստեղծելու իրավասությունը վերապահվում է հենց ավականում։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ նշել, թե ինչում է կայանում այս փոփոխությունների կարևորությունը։ Գիտեք, հուլիսի 1-ից նախատեսված է, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ամբողջությամբ անցում կատարենք սպանդանոցային մորթի։ Իհարկե, համավարակի ընթացքում որոշակի խնդիրներ առաջացան և այն շինարարական տեմպը, որ նախատեսված էր, մի փոքր արկախվել է, բայց այնուամենայնիվ խնդիրը մեր օրակարգում է և ավելի պարզ ու հստակ դարձնելու համար
դրա կարգավորումները եւ նաեւ հողի կատեգորիայի փոփոխության հարցը, մենք առաջարկում ենք հետեւյալ փոփոխությունը, մյուս փոփոխությունը վերաբերում է այդքան քննարկված, ես կասեի այդքան չարչարկված այն հարցին, որ կարողանում են բավականին էժան միջոցներով ժամանակին շատ պաշտոնյաներ, նաև իրենց կարգավիճակը օգտագործելով, գնել տարբեր հողամասեր, տարբեր համայնքապատկան հողեր եւ այլն։ Այս փոփոխությամբ մենք առաջարկում ենք, որ 50% կադաստրային շեմը դառնա 100% եւ սրանով մեկնարկային գինը արդեն իսկ մենք որոշակի փոփոխության ենք ենթարկում եւ հնարավորություն ենք ընձեռնում, որ կարողանանք համայնքային բյուջե ավելի շատ ֆինանսական միջոցներ ներգրավել։ Սա պահանջված փոփոխություն է, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Պապիկյան։ Ես նաեւ մեր գործընկերներին հիշեցնեմ, որ հողերի կադաստրային արժեքների վերանայման մասին մենք արդեն ընդունել ենք համապատասխան կարգավորումները եւ գույքահարկի մասին օրենքի փոփոխությունները շուտով կմտնեն ազգային ժողով, այսինքն այս հարցը համակողմանի փոփոխության ենթարկվող հարց է եւ սա այդ ընդհանուր պատկերի մի դրվագն է ներկայացվում նախարարության կողմից։ Հարցեր, խնդրեմ հիմնական զեկուցողին, չկան հարցեր։ Մենք հանձնաժողովում քննարկել ենք նաեւ նախագիծը։ Մի առաջարկություն, որ հնչում էր, որ եթե մեկ մասնակից է, որովհետև հիմա արդեն մեկ մասնակցի ինստիտուտ կա ներդրված, ապա առնվազն մեկ քայլ կադաստրային արժեքի 5%-ի չափով արվի, նոր աճուրդը համարվի կայացած։ Սա մենք կներկայացնենք գրավոր, խնդրենք ձեր կարծիքը այս հարցի վրա։ Այլ ելույթներ, խնդրեմ։ Մենք նաև քննարկում էինք ինչպես ներդնել մեխանիզմներ, որոնք հնարավորություն կտան աճուրդների ժամանակ համայնքների բնակիչներին տալ նախապատվության իրավունք։ Իհարկե քննարկումը ինչ-որ կոնկրետ առաջարկության տեսք չի ստացել, բայց այս հարցը բազմիցս լսել ենք համայնքներից, որ ավելի շատ գումար ունեցող մարդիկ կարողանում են համայնքներում հողերը վերցնել, համայնքի բնակիչները ունեզրկվում են։ Ես խնդրում եմ նաև մեր հանձնաժողովի անունից այս հարցը քննարկման առարկա դարձնել նախարարությունում, փորձենք ինչ-որ կարգի լուծում գտնել։ Պարոն Կարապետյան, իհարկե բոլոր հարցերը քննարկել են ու կարող ենք քննարկել, ամեն դեպքում այդտեղ ես որոշակի անհամաձայնություն ունեմ, բայց իհարկե գրավոր ստանալու պարագայում պատրաստ ենք քննարկել, ու եթե կլինեն փաստարկներ այնպիսին, որ ավելի ցայտուն կդարձնեն խնդրի առկայությունը, ու ավելի կարևոր կլինեն, քան մեր ունեցած արգումենտները, մենք պատրաստ կլինենք լսել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, խնդրեմ, պարոն Բազմացյան։ Պարոն Պապիկյան, ես աճուրդներով, որ 50%-ը մեկնարկային գնի դարձնենք 100%-ով կադաստային արժեքի, լավ է, իսկ սա վերաբերում է նաև այն հողատարածներ, որոնք online-ման ենթակա են։ Այսինքն քաղաքացին ունի X, այսինքն 1000 մետր հող, եւս իր կպած հողից 300 մետր ավելացնելու է։ Այդ կադաստրային արժեքի 100%-ն է այդտեղ կիրառվելու, թե այդտեղ դրան այդ չի կարգավորվում, մնում է նախկին կարգավորումը։ Անկեղծ ասած, այդ կարգավորումը փոփոխության ենթարկված չէ, դա նույնպես աճուրդ է ու որևէ հարց այդտեղ չկա։ Նույնն ամենը։ Կարող քննարկենք, եթե էլի առաջարկեք, քննարկենք, չգիտեմ։ Ամեն դեպքում այս պահին ունեցած կարգավորումները այդպիսիք են, կարծում եմ ինքը բավականին լավն է, ու կխնդրեմ նաև չդեֆորմացնենք, թողնենք մնա այսպիսին, հետագայում ավելի խնդիրը ցայտուն կլինի, կապացուցված կլինի, որ դրա կարիքը կա, խնդրեմ միշտ էլ պատրաստ ենք փոխել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Պապիկյան։ Այլ ելույթներ չունենք։ Առաջարկում եմ դրական եզրակացություն տալ նախագծին եւ ներառել հիմնական նիստերի օրակարգում, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ չունենք։ Շնորհակալություն, պարոն Պապիկյան։ Հաջորդ հարցը կերի մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծն է։ Խնդրեմ պարոն Գաբրիելյան, Էկոնոմիկայի նախարարի տեղակալ, ես հիշեցնեմ, որ մենք հարցը մեկ անգամ քննարկել ենք արդեն, առաջին ընթերցմամբ հաստատել ենք, բայց հանձնաժողովը ունեցել էր առաջարկություններ, որոնք վերաբերում էին հարակից օրենքներում, հատկապես վարչական իրավախախտումների մասին օրենսգրքում փոփոխություն
իրականացնելու մասին, այսինքն որ ամբողջական փաթեթ ունենայինք, նախարարությունը դրա մշակել է, պարոն Գաֆրիլյան, խնդրում եմ փոփոխությունները ներկայացրեք, որտեղ արդեն հիմնական նյութը քննարկել են։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, շնորհակալ եմ հարգելի պատգամավորներ, գործընկերներ, ցանկանում եմ տեղեկացնել, որ ազգային ժողովի Ազնաժողովի կողմից ներկայացվել էր առաջարկ, որպեսզի մենք փոփոխության ենթարկենք, փոփոխություններ մտցնենք նաև անասնաբուժության մասին օրենքում և վարչական իրավախախտումների մասին օրենքում, մենք լիովին ընդունել ենք այդ առաջարկները և վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացում ենք կատարել հոդված 47.18-ում համաձայն որի կերային հավելումների դեղամիջոցների օգտագործում ինչպես նաև դեղային կերի արտադրության շրջանցան կիրառման ժամանակ առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 100-ապատիկի չափով սույն հոդվածով նախատեսված առարկա կրկին կատարելը վարչական տուժի միջոցներ կիրառելուց հետո 1 տարվա ընթացքում առաջացնում է տուգանքի նշանակում տվյալ առարկի համար սույն հոդվածով նախատեսված տուգանքի կրկնապատիկի չափով իսկ անասնաբուժության մասին օրենքի 10-րդ կետը մենք խմբագրել ենք եւ այնտեղից հանել ենք դեղային կեր հասկացողությունը հիմնականում սա էր պարոն Կարապետյան շնորհակալություն պարոն Գաֆրիլյան հարցեր հիմնական զեկուցողին չունենք ելույթների կարիք այնպես չկա առաջարկում եմ դրական եզրակացության արժանացնել երկրորդ անգամ նախագիծը եւ ներառել հիմնական նիստերի օրակարգում դեմ եւ ձեռնպատ չունենք շնորհակալություն պարոն Գաֆրիլյան Հաջորդ հարցը Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքում լրացում կատարելու մասին փոփոխությունն է կառավարության կողմից ներկայացված պետք է ներկայացներ պարոն Ուդումյանը բայց հարգելի պատճառներով չի կարողացել խնդրեմ դուք նախարարության վարչության պետն եք համեցեք մենք հիմա հարցը կքննարկենք որպեսզի այն մնա օրակարգում բայց չենք քվեարկի Կքվեարկենք մեր հաջորդ նիստին, երբ նախարարության համապատասխան բարձրաստիճան պաշտոնյան կարողանա ներկա գտնվել։ Լիագումարին չենք ներառի հարցը։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Ներկայացնեմ Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքում լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Օրենքի նախագիծը մշակվել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության առաջարկությամբ վարչապետի հանձնարարությամբ և նպատակը օրենքում տեղ գտած բացը լրացնելն է։ Մասնավորապես խոսքը վերաբերվում է օրենքի 65-րդ հոդվածին, որով սահմանվում են պետության և համանքային սեփականություն հանդիսացող հողամասերը սեփականության իրավունքով անհատույց տրամադրելուն։ Հոդվածի 6-րդ մասով սահմանվում է, որ պետության սեփականություն հանդիսացող հողամասերը կառավարության որոշմամբ, իսկ համայնքի սեփականություն հանդիսացող հողամասերը կառավարության համաձայնությամբ նվիրաբերության պայմանագրով անհատույց սեփականության իրավունքով կարող են տրամադրել սոցիալական կամ բարեգործական կամ Հայաստանի Հանրապետության հավանությունն արժանացած ներդրումային ծրագրեր իրականացնելու նպատակով Բացը կանում է նրանում, որ գործող օրենսդրության մեջ որևէ տեղ չունենք սահմանված, թե ինչ է նշանակում սոցիալական ծրագրեր տերմինը։ Եվ հիմք ընդունելով սահմանադրության 6-րդ հոդվածը, առաջարկում ենք կատարել ընդամենը 1 լրացում, որով այդ սոցիալական ծրագրերը որպես սոցիալական որակելու չափանիշները սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը նախադասությամբ։ Շնորհակալություն։ Փաստորեն մենք առաջարկը նաև քննարկել ենք արդեն հանձնաժողովում, տեխնիկական բնույթի առաջարկ է, ավելի հստակեցնող նորմ են սահմանում նախարարության առաջարկությամբ։ Եթե հարցեր կան հիմնական զեկուցողին, խնդրեմ։ Չունենք հարցեր։ Շատ լավ, ես առաջարկում եմ չքվեարկենք, որպեսզի ուղղակի հարցը մնա մեր օրակարգում և մենք կանդրադառնանք մեր հաջորդ նիստի ժամանակ այս հարցին։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը կրկին տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին է, կներկայացնի շրջակա միջավայրի նախարարի տեղակալ Տիկին Ղափլանյանը, համեցեք խնդրեմ։ Այս մեր օրենքը շատ ոնց որ չարչարվում արդեն, ամեն նիստին մի քանի փոփոխություն անում ենք, ինձ թվում է պետք է վերջի վերջո ամբողջական մի հատ փաթեթ ունենանք այս օրենքի փոփոխության, հաստատենք վերջացնենք։ Խնդրեմ, Տիկին Ղափլանյան։
Շնորհակալություն, պարոն Կարապետյան, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություն եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, եթե թույլ տաք։ Տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություն եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծի ընդունումը բխում է կառավարության 2018 թվականի փետրվարի 27-ի էկոլոգիական կրթության եւ դաստիարակության զարգացման ռազմավարությանը հավանություն տալու մասին 7-րդ արձանագրային որոշման հավելվածի աղյուսակ 6.1-ի պահանջից։ Էկոլոգիական կրթության եւ դաստիարակության զարգացման ռազմավարությունը սահմանում է մի շարք իրավական ակտերում փոփոխությունների իրականացման անհրաժեշտությունը, որոնց շարքում են նաեւ տեղական ինքնակառավարման մասին օրենքը։ Այս օրենքով սահմանված չեն էկոլոգիական կրթության եւ դաստիարակության բնագավառում համայնքների լիազորությունները եւ պարտականությունները։ Այս իմաստով համայնքների դերը անկյունաքարային է եւ անհրաժեշտություն է առաջանում սահմանել այն իրավական ակտով, ինչի արդյունքում համայնքներում կմեկնարկի այս գործընթացի իրականացումը եւս։ Նախատեսվում է փոփոխություն անել օրենքի 12-րդ և 46-րդ հոդվածներում։ Նախագծով լրացվում է օրենքի 12-րդ հոդվածի առաջին մասի 14-րդ կետը, ներառյալ համայնքում էկոլոգիական կրթության և դաստիարակության խթանումը բովանդակությամբ, իսկ 46-րդ հոդվածի առաջին մասը լրացվում է նոր 6-րդ կետով, աջակցում է համայնքում իրականացվող էկոլոգիական ոչ ֆորմալ կրթության և դաստիարակության ծրագրերի իրականացմանը։ Առաջարկող օրենքի փոփոխությունով կկատարելագործվի բնապահպանական կրթության և դաստիարակության համակարգի օրենսդրական դաշտը։ Խնդրում եմ հավանության առնել։ Շնորհակալություն, Տիկին Ղափարյան, հարցեր, խնդրեմ Տիկին Գալստյան։ Շնորհակալություն, Տիկին Ղափարյան, շատ կարևոր օրենքի նախագիծ է, կարևորում եմ այս փոփոխությունները։ Երկու հարց ունեմ, մեկը կապված նախագծի հետ։ Համայնքներում վերապատրաստում արդյոք նախատեսում ենք համապատասխան աշխատակազմի, որովհետև էկոլոգիական կրթությունը շատ սպեցիֆիկ ոլորտ է եւ որոշակի վերապատրաստում իրենց էլ կրթելու անհրաժեշտություն կա, որպեսզի կարողանան այդ բաղադրիչը իրականացնել։ Նախարարությունը արդյոք այս ուղղությամբ աշխատանքներ տանում է։ Եվ երկրորդ հարցը, ձեր նշած էկոլոգիական կրթության ռազմավարության շրջանակներում ավելի լայնամասշտաբ փոփոխություններ նախատեսում եք հանրակրթության ոլորտում, նաեւ բարձրագույն ուսումնական հասարակություններում, կրթական ծրագրերում, ֆորմալ կրթության տեսանկյունից շատ հստակ բաղադրիչներով էկոլոգիական կրթությունը ներառելու առումով։ Շնորհակալություն հարցերի համար։ Իդեպ նշեմ, որ արդեն գլոբալ էկոլոգիական հիմնադրամի կողմից դրամաշնորային ծրագրերի շրջանակներում նախարարությունը իրականացրել է ավելի քան 600 քաղցարայողների համայնքներում բոլոր մարզերում իրականացվել են դասընթացներ, և ասեմ ձեզ, որ բավականին հաջողակ էր, մենք շատ դրական արձագանքներ ստացանք այդ ծրագրից, և այո, ևս նախատեսվում է այլ ծրագրերով։ Ինչ վերաբերվում է այլ գործողությունների, այո, մեր մոտ այս նշված ռազմավարության շրջանակներում նախատեսվում է ևս մի քանի բաղադրիչ ներկայացնել։ Ստեղ ուղղակի խնդիրը կայանում է նրանում, որ մենք բավականին երկար քննարկել ենք կրթության և գիտության նախարարության հետ հնարավորությունը նույնիսկ օրինակ էկոլոգիան որպես ֆորմալ առարկա դասավանդվի, սակայն հաշվի առնելով, որ կրթության և գիտության նախարարությունը ունի խնդիր նվազեցնելու ընդհանուր ֆորմալ առարկաների թվականակը, համարյա թե երկու անգամ հաշվի առնելով երեխաների ծանրաբեռնվածությունը, դիտարկում է ավելի շատ դիֆուզիոն սկզբունքով էկոլոգիայի տարբեր գործոնները ներառել այլ առարկաների մեջ։ Այս պահին դեռ քննարկում ենք, բայց կարծում ենք, որ այս նախագիծը շատ հնարավորություն կտա համայնքներին որոշել, թե ինչպես են իրենք այդ առարկան ներառում ոչ ֆորմալ կրթության մեջ, ոչ միայն դպրոցներում, այլ նաև բուհերում, և ինչպես նշեցի, արդեն քաղցարայողների հետ կապված, քանի որ ստեղ մենք ակնկալում ենք բավականին դրական արդյունք, նաև քանի որ արդեն ունեցել ենք այդ փորձը, բավականին դրական արդյունք, հաշվի առնելով, որ մենք ունենք նաև այդ սուբվենցիոն ծրագրերի հետ կապված արդեն համայնքներից եկող պահանջը, և եթե մեր մոտ արդյունավետ լինի այդ կրթության և դասավանդումը, ապա մենք ունենանք շատ ավելի մեծ թվականակով սուբվենցիոն ծրագրերով բնապահպանական ծրագրեր։
Կապված էկոլոգիան որպես առանձին առարկա ունենալու հետ, քննարկումներն արդեն ավարտված են եւ դա չի լինելու, թե դեռևս ընթացքի մեջ է եւ կարող է վերանայվել կախված առարկաների քանակից, տեսակից եւ այլն։ Վերջին անգամ քննարկման ընթացքում մեզ ասացին, որ հաշվի առնելով, որ կա խնդիր նվազեցնել ընդհանուր առարկաների թվականակը մինչև 15-ը, իսկ անցյալ տարի դեռևս այն 27-ներ, եթե չեմ սխալվում, բավականին ոչ ճկուն էր պատասխանը այդ առումով, որ դա դառնա ֆորմալ առարկա։ Ես կարծում եմ, կարող ենք իհարկե նորից օրակարգային դարձնել այդ հարցը, միգուցե ԱԺ-ից նաև գա նմանատիպ հայց, բայց մենք նաև դեմ չենք, որ դիֆուզիոն սկզբունքով դասավանդվի եւ ամեն մի առարկայի մեջ ներառվի ինչ որ մի էկոլոգիական կրթության բաղադրիչ։ Շնորհակալություն, Եղափրյանը։ Խնդրեմ, պարոն Բագրատյան։ Այստեղ նաև կարևոր բաղադրիչ է էկոլոգիական դաստիարակությունը, եւ որպես կանոն ծրագրերը, որոնք իրականացվում են էկոլոգիական կրթության եւ դաստիարակության հարցերում, մասնակցային չեն։ Համայնքներում, բոլոր համայնքներում կան 5-ից 10 հոգի ակտիվիստներ, որոնք տեղյակ են մասնակցում, եւ եթե ուշադիր նայեք, միշտ նույն դեմքերն են, նույն մարդիկ են մասնակցում։ Գտնում է հնարավորություն, մոտիվացիա, որ քաղաքացիները ակտիվ մասնակցեն եւ առնվազն տարական գիտելիքներ ունենան, առնվազն գոնե չվնասելու կարգախոսով, այսինքն իրենք հստակ իմանա պարզ քաղաքացին, որ սա չի կարելի, սահման կա, որը չի կարելի, եւ սկսել չվնասելու քաղաքականությունից նոր հասնել օգնելու եւ ճիշտ օգտագործելու։ Այս իմաստով կան ծրագրեր, կամ նախատեսում եք ձեր ասած դիֆուզիոն ծրագրերում այս գաղափարները դնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այստեղ նաեւ կարեւոր է իրազեկման բաղադրիչը, եթե խոսում ենք մասնակցային, որովհետեւ եւ նշելով, թե ինչ է արվում, մենք նաեւ սոցիալական գովազդներ ենք մշակել, որոնք որ տեղադրել ենք այս պայն դեռ Երևանում, բայց վերջերս մի երկու շաբաթ, անցյալ շաբաթ, եթե չեմ սխալվում, հանձնաժողովը հաստատեց նաև, որ հանրապետության տարածքում, այսինքն մարզերում տեղադրվեն այդ սոցիալական գովազդները, որովհետև խնդիր ունենք նաև բացի ուղղակի կրթության եւ դաստիարակության, այլ նաև տարական իրազեկվածության, եւ այդ առումով այս նախագիծը ինչ որ չափով կարգավորում է, բայց նախարարությունը հիմա մշակման փուլում է ավելի լայն հանրային իրազեկման ռազմավարության, որպեսզի մենք կարողանանք դարձնենք բնապահպանությունը ավելի մասնակցային։ Շնորհակալություն։ Այլ հարցեր, ելույթներ չկան։ Շնորհակալություն։ Առաջարկում եմ դրական եզրակացություն տալ հարցին եւ ներառել հիմնական նիստերի օրակարգում, ովքեր են կողմ։ Դեմ ձեռն պաչուն ենք, շնորհակալություն Տիկին Ղափլանյան։ Եվ ևս երկու հարց, որ մեր օրակարգում էր հեղինակների կողմից, Տիկին Գալստյանի եւ պարոն Հակոբյանի կողմից հետաձգվում են, այսքանով մեր օրակարգը սպառվեց, շնորհակալություն։